հարգելի երևանցիներ, ես ուզում եմ ձեզ բոլորին դիմեմ Արցախից։ Գիտեք, իմ շատ ծանոթները եւ ոչ ծանոթ մարդիկ հարցում են, Ռուբեն, ինչ եք եկել Արցախ։ Եվ դա նեգատիվ ոպես հերոսություն, դա հերոսություն չի, դա նորմալ քայլ էր հայրենասեր մարդուց, որը իսկապես ուզում էր լինել իր եղբայրների ու քույրերի հետ միասին դժվար ժամանակ։ Մի քանի օրից Երևանում ունեմ նոր ընտրություններ։ Ես ուզում եմ ձեզ բոլորին խնդրեմ, անեք նորմալ քայլ, գնաք ընտրություններին և չնստեք տանը և անտարբեր չլինեք։ Եվ ուզում եմ ձեզ բոլորին խնդրեմ, որ ոչ թե մենակ դուք գնաք, այլ դուք բոլորին, որոնք հիմա կտատանում են կամ չեն ուզում գնան, համոզեք, որ իրանք ձայնը կարևոր է, ու բոլորդ միասին մասնակցեք ընտրություններին, դա շատ կարևոր է մեր Երևանի քաղաքի համար, մեր հայրենիքի համար, մեր հայկական աշխարհի համար։ Ես վստահ եմ, որ փոփոխությունները անխուսափելի են, և ես վստահ եմ, որ մենք այդ փոփոխությունները իր հետ միասին բերելու ենք և ունենալու ենք փայլուն ապագա։